ազգը պիտի թույլ չտայ, որ մեր իշխանությունը փորձեն դնեն այս ատոմակայանը Հայաստանում, ես ձեզ ասում եմ, հենց հիմա Հայաստանը պոլիգոն չի, то սկզբից Վենսը իրան պապայի հետ Տրամպին Ամերիկայում դնեն, նույն Վաշինգտոնում Սպիտակ տան մոտ, թող դնեն, Լոս Անջելեսում, չգիտեմ, Նևադայում, որտեղ ուզում են դնեն, Մասաչուսեթսում, որտեղ, Մայամիում, թող դնեն։ Մենք 5 տարի կնայենք, 10 տարի, ոնց աշխատելու, եթե բան չի լինելու, այն ժամանակ կվերադառնանք խոսանք։ Քանի որ Միացյալ Նահանգներում չկա, մինչև այսօր, հələ չեն էլ ուզում սարքեն, գիտեք, մինչև Հայաստանը դրանք առաջարկել են Կազախստան, Կազախստանը հրաժարվեց։ Հետո առաջարկել են Ռումինիայում, Ռումինիա էլ հրաժարվեց։ Մինակ Հայաստանն է, ոնց որ, գիտեք, քչեն ասենց, դրպասները բացել են, ով ուզում է մտնում է, ինչ զիբիլ կա բերում են մեր գլխներուն լցնում են։